Գյուրջան Կասկադ, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Բոլորից շնորհավոր եմ։ Մեր անկախության եւ ինքնորոշման տոնը։ Թեպետ դառը պայմաններում ենք գտնվում, երբ մեր Արցախ աշխարհը գոյություն ունի, այս պահին զրկված ենք բազմահազար տեղահանվածներով Հայաստանի Հանրապետության սահմանները խոցված շարունակական սպառնալիքների ներքո, ինչպես միշտ ասել եմ, գողացված ուրախության եւ գողացված պատվի ժամանակներում, այդուհանդերձ այսօր մեր արյունով գնված եւ արյունով պահված մեր բազմաթիվ նահատակ ընկերների, եղբայրների, հայրերի, մայրերի, քույրերի, դուստրերի կյանքով նվաճված անկախության, վերանկախության տոնն է 33-րդ տարեդարձը։ Եվ մեր այցելությունը առաջին հերթին Եռաբլուր, մեր հերոսներին, նահատակներին, իրենց շիրիմներին ուխտի նշանակություն ունի։ Եվ ինչպես միշտ ասել եմ, առաջին պայմանով այդ երազը, հաղթանակը եւ հայրենիքը իրենց վերադարձնելու ուխտն է։ Եվ նաեւ իրենցից ներշնչումը ստանալու, որպեսզի մեր կյանքն ու պայքարը կարողանանք շարունակել եւ հասցնել հաղթական ավարտի, որպեսզի վերականգնենք մեր ամբողջական կյանքը։ Մեր զորակցությունը մեր ծնողներին, մեր հայրենիքի հայրերին եւ մայրերին, ովքեր նաեւ այս պայքարի առաջնագծում են գտնվում իրենց որդիների օրինակով։ Եվ այդ պայքարի մեջ գտնվելիս մեր սիրելի ծնողները հանձն են առել մեզ հետ միասին իրենց ուսերի վրա կրելու հաղթանակի տեսիլքը եւ նաեւ մեզ առաջնորդելու դեպի այդ հաղթանակը հենց իսկ իրենց օրդությամբ։ Բոլորից շնորհավոր մեր վերանկախության տոնը, մեր ինքնորոշման տոնը, եւ Աստված թող մեզ ուժ տա, իմաստություն տա, կարողություն տա, որպեսզի այդ հաղթանակն ու երազները, այո, առաջին հերթին մեր Եռաբլուրին վերադարձնենք։